Կայուն եւ օրգանական գյուղատնտեսությունը մեծ տարածում է գտել մեր օրերին։ Մարդիկ սկսել են ավելի մեծ ուշադրություն դարձնել իրենց առողջությանը եւ չեն ցանկանում թունավորել իրենց եւ շրջակա միջավայրը ագրոքիմիկատներով։ Ագրոքիմիկատների ոչ ճիշտ օգտագործումը առաջ է բերում մի շարք առողջական եւ բնապահպանական խնդիրներ։ Օրգանական պարարտանյութերի շարքում իր ուրույն տեղն ունի կենսահումուսը, այն էկոլոգիապես մաքուր, կենսաբանորեն ակտիվ օրգանական պարարտանյութ է, որը ստացվում է Կալիֆոռնիան կարմիր որդերի եւ միկրոօրգանիզմների կողմից օրգանական թափոնների վերամշակման արդյունքում։ 1959 թվականին Կալիֆոռնիայում ընտրասերման միջոցով ստացվել է անձրևավորդի նոր տարատեսակ, որը գրել է Կալիֆոռնիան կարմիր որդ անունը։ Կալիֆոռնիան կարմիր որդը նախ պտղաբեր է և ակտիվ, լավ է աճում արհեստական ստեղծված միջավայրում։ Որդերով 1 տոննա օրգանական թափոնները վերամշակելիս ստացվում է 600 կիլոգրամ կենսահումուս, մնացած 400 կիլոգրամը որդերի կենսազանգվածի առումով փոխակերպվում է 100 կիլոգրամ լիարժեք սպիտակուցի։ Կենսահումուսը վերականգնում է հողի բերրիությունը, լավացնում է կառուցվածքը, ավելացնում է հողի օրգանական զանգվածը, պարունակում է բույսերի համար մատչելի սննդատարժեր, հարուստ է աճի հորմոններով, ամինաթթուներով, հարուստ է աճը խթանող միկրոֆլորայով, զերծ է պաթոգեններից և թունավոր քիմիկատներից, բարելավում է կատիոնափոխանակման ունակությունը, կանխում է հողի պնդեցումը և էրոզիան, վերացնում է հողի ալկալիությունը և աղակալվածությունը, պահպանում է հողի օպտիմալ pH արժեքը, մեծացնում է հողի ջուրը պահելու կարողությունը։ Կենսահումուսի շրջակայքում ակտիվորեն է զարգանում նաև միկրոֆլորան։ Մասնագետների ուսումնասիրությունների արդյունքներով 1 տոննա կենսահումուսը պարունակում է միջին հաշվով 45 կիլոգրամ սննդատարժեր, որն իր սննդարար արժեքով գերազանցում է օրգանական պարարտանյութերին։ Դուք մեզ որ այցելեցիք 2 ամիս առաջ, մեր բույսերը այս չափսն ունեին, մենք օգտագործել ենք բիոհումուս և շատ գոհ ենք արդյունքներից։ Բիոհումուսը եւ առողջ բույս է աճացնում եւ ազդում է արագ աճելու վրա, բերք ավելի շուտ հասունանալու վրա։ Մենք ունենք տարածք, որտեղ որ ընդհանրապես չենք օգտագործել համեմատության համար, ու այդ համեմատությունը այսօր կարողանում ենք անել եւ շատ մեծ արդյունքներ ենք տեսնում։ Մի 30%-ով սրա վաղահասությունը ավելի առաջ են գնում, քան ասենք այն, որտեղ որ բիոհումուս չենք օգտագործել։ Եթե ասենք իրանք նույն արդյունքներ ունենան անօրգանական պարարտանյութների համեմատ, գերադասելի է օգտագործել բիոհումուսը, որովհետև այս ամեն ինչը, որ ստեղծում ենք, մշակում ենք, մարդկության համար ենք ստեղծում, իսկ այդ անօրգանական պարարտանյութները դրանք քիմիա են, որոնք որ մարդու առողջության համար շատ վնասակար են, իսկ բիոհումուսը շատ օգտակար է մարդու համար։ Ըստ փորձարարական հետազոտությունների, կենսահումուսով հողը պարարտացնելու դեպքում հացահատիկների բերքը ավելանում է 30-40, կարտոֆիլինը 30-70, բանջարեղենինը 35-70%-ով։ Իմ կարծիքով մի 20% ավելանում է բերքատվությունը, եթե բիոհումուս ես օգտագործում, ու վաղահասությունը, ասենք եթե մի շաբաթ շուտ էլ մտնես շուկա, մի շաբաթվա մեջ պամիդորի գինը կտրուկ կընկնում է, էդել է տնտեսապես շահավետ էլի։ Կենսահումուսի արտադրության և օգտագործման ծավալների ընդլայնման նպատակով Հայ կանայք հանուն առողջության և առողջ շրջակա միջավայրի հասարակական կազմակերպությունը շուրջ 7 տարի է, ինչ զբաղվում է գյուղական համայնքներում կենսահումուսի արտադրության և օգտագործման փորձի տարածմամբ։ Global Էկոլոգիական հիմնադրամի փոքր դրամաշնորհների ծրագրի կողմից ֆինանսավորվող ասենք ոչ քիմիկատների մեր շրջապատում ծրագրի շրջանակում իրականացրել է գործտական դասընթացներ ֆերմերների համար և վերջիններիս տրամադրել է որդեր սեփական փոքրիկ արտադրությունը սկսելու համար։ Ծրագրի շրջանակներում հանրապետության 8 համայնքների 31 տնտեսություններում հիմնվել են կենսահումուսի արտադրության փոքրիկ հենակետեր։ Ֆերմերներին տրամադրվել են նաև կենսահումուս փորձարկումների իրականացման համար։ Այսպես օրինակ, նախորդ առանձնացված տարածքի վրա լայնությունը 1-2 մետր, երկարությունը ըստ գոմաղբի քանակի, պետք է փրել 5-6 սանտիմետր հաստության ծղոտ, ծղոտի վրա լցնել 30-60 սանտիմետր հաստության 5-6 ամիս հանության գոմաղբ։
Ցանկալի է, որպեսզի տարածքի հատակը ծածկված լինի բետոնով կամ հեռացվի հողի փխրուն շերտը։ Նշված եղանակով պատրաստի զանգվածի վրա լցնել որդեր, կույտը ծածկել ծղոտով կամ չորացված տերևներով։ 1 տոննա գոմաղբի արագ վերամշակման համար պահանջվում է 6,000-ից 15,000 հասունորդ։ Գոմաղբը պետք է պարբերաբար խոնավացնել 70-ից 85%-ով։ Որդերի ակտիվ գործունեությունը սկսվում է հատակից և բարձրանում է վեր։ Կենսահումուսից որդերը կարելի է անջատել հարթակի կույտի երկարությանը զուգահեռ 30-40 սանտիմետր հաստության թարմ խառնուրդ լցնելով, որի մեջ 3-5 օրում կքաշվեն որդերը։ Կարմիր որդերի կյանքի նորմալ պայմաններն ապահովում են իրենց մարմնի ջերմաստիճանին մոտ 19 աստիճան ցելսիուս ջերմաստիճանի դեպքում։ Կարմիր որդը վախենում է լույսից, իսկ ուլտրամանուշակագույն ճառագայթները վերջինիս համար մահացու են, ուստի լույսը չպետք է անմիջապես ազդի ապրելավայրի վրա։ Ինչպես կույտերում, այնպես էլ արկղերում ստացված կենսահումուսն անհրաժեշտ է մաղել 4 մմ անցքեր ունեցող մաղով և օգտագործել որպես օրգանական պարարտանյութ։ Այստեղ ուրեմն իր մեջ ինքը չի պարունակում ի տարբերություն գոմաղբի, չի պարունակում մոլախոտի սերմեր, որովհետև մոլախոտի սերմերը ևս որդերը իրենց միջով անցնում, մշակում են, և վերջնական հաշվով դառնում է նաև առանց մոլախոտերի ուրեմն օրգանական պարարտանյութ։ Կենսահումուսի արտադրությունն իրականացվում է ինչպես անհատական տնտեսությունների մակարդակում, այնպես էլ արտադրական ծավալներով։ Օրվակոն հայ-նորվեգական համատեղ կազմակերպություն է, որը նպատակ է հետապնդում փոխակերպել օրգանական թափոնները բարձրարժեք օրգանական պարարտանյութի։ Ես ներկայացնում եմ նորվեգական հոստ կազմակերպությունը, որն անգլերեն նշանակում է «բերքատվություն» արժեքներ թափոններում։ Այսպիսով, վերջին 30 տարվա ընթացքում ես միշտ զբաղված եմ եղել թափոններից էներգիայի և սննդատարերի կորզմամբ։ Որդա կոմպոստացումը, որդերն են, շատ-շատ որդեր, որոնք ուտում են թափոնները, ապա արտաթորում են դրանց մոտ 50%-ը, որոնք հանդիսանում են լավագույն սննդատարերը։ Մենք դիմեցինք Նորվեգիայում դրամաշնորհային ծրագիր ստանալու համար, որպեսզի հետազոտենք կենսահումուսը և արդյունաբերականացնենք գործընթացը, փոխակերպելով սնկարտադրության թափոնները և խառնելով դրանք բիոգազի կայանի մնացորդների հետ, պարարտանյութ ստանալու համար։ Ոչ բերժի հողը վերակենդանացնելու համար 1 հեկտարին անհրաժեշտ է 4-6 տոննա կենսահումուս։ Գերհագեցնել հողը կենսահումուսով անհնար է, ինչքան շատ, այնքան լավ։ Ազատական պարարտանյութից շատ լավ հումուսն է, որովհետև ինքան անձրևաջրերից չի լվացվում, մնում է հողի մեջ, ու ավելի լավ է ազատական պարարտանյութից հումուսը։ Կենսահումուսը բարձրացնում է սերմերի ծլունակությունը, ծլարձակման էներգիան, նպաստում է կտրոնների արագ արմատակալմանը, նպաստում է սացիլների արագ աճին, խթանում է արմատագոյացմանը, բույսերի աճը և զարգացումը, բարձրացնում է բերքատվությունը և կրճատում է բերքի հասունացման ժամկետները, բարձրացնում է բույսերի դիմադրողականությունը և անբարենպաստ եղանակային պայմանների նկատմամբ կայունությունը, պաշտպանում է բույսերը վնասատուներից և հիվանդություններից, բարձրացնում է շաքարների, սպիտակուցների և վիտամինների քանակը, նվազեցնում է նիտրատների, ծանր մետաղների և ռադիոնուկլիդների քանակը մշակաբույսերում։ Մեծ սիրով ուզում եմ ներկայացնել մեր պտուղ բանջարեղեններին, որը պարտացրել ենք կենսահումուսով և ստացել ենք կրկնակի, եռակի, նույնիսկ քառակի արդյունք։ Չենք խոսում էլ համային որակի մասին։ Սա մշակել ենք առանց կենսահումուսի, ճիշտ է, ինքը ոչ էլ օգտագործել ենք ազուտական պարարտանյութ, հենց ինքը իրենով աշխատում ենք օրգանիկ գյուղատնտեսության վրա, մաքուր հնարավորին չափ, չենք օգտագործում թունաքիմիկատներ, սա էլ պարարտացված է կենսահումուսով։ Կարող ենք կտրել, որ տեսնեք ինքը չափերով մեծ է, բայց շատ առողջ, ոչ միջատներն են վնասել, ոչ էլ որևէ հիվանդություն։ Լոբիները նույնությամբ, սա մշակել ենք կենսահումուսով, ճիշտ է, ուրիշ սորտեր են, տարբեր սորտեր են, բայց ամեն դեպքում սա ավելի նվազ է ստացվում, քան կենսահումուսովը։ Կենսահումուսը լցնել հողի մակերեսին, ցանկալի է մերձբուսային հատվածում խառնել հողի հետ փխրեցնելով այն, ապա ջրել։
Կենսահումուսը կարելի է օգտագործել բույսերի սերմերի նախացանկային մշակման, սացիլների աճեցման, բուկլիցի և արտարմատային պարբերաբար սնուցումների ժամանակ։ Սացիլների աճեցման համար լավ արդյունք է տալիս 3 մաս հողի և 1 մաս կենսահումուսի խառնուրդը։ Սացիլի տնկման ժամանակ բնի մեջ լցնել 1-2 բուռ կենսահումուս։ Կարտոֆիլը շատ զգայուն է կենսահումուսի նկատմամբ։ Ցանկալի է յուրաքանչյուր պալարի տակ լցնել մինչև 100 գրամ կենսահումուս։ Վարունգի, պոմիդորի, կաղամբի սացիլումից հետո ցանկալի է մուլչապատել 1-2 սանտիմետր կենսահումուսի շերտով։ Որոքման ընթացքում հումուսը կհասնի արմատներին։ Ելակը 7-10 շուտ կծաղկի և կհասունանա, եթե մարգերը մուլչապատվեն 1-2 սանտիմետր կենսահումուսի շերտով։ Եթե յուրաքանչյուր տարի ծառերի բների շուրջը լցվի 2-3 սանտիմետր հաստությամբ կենսահումուսի շերտ, ապա կուժեղանա պտղաբերությունը, իսկ պտուղները կլինեն խոշոր, գեղեցիկ և համեղ։ Անցած տարի ստացել ենք մենք 9-12 տոննա բերկատվություն, բիոհումուսը տալով ստացվում է, այս տարի մենք ունենք 70-ից մինչև 90 տոննա բերկատվություն, այսինքն մեր այգու բերկատվությունը բարձրացել է մինչև 7-ից 8 անգամ։ Մենք մեր բերքի ոլագի բարձր տեսակից կարող ենք վաճառենք բերքը ավելի շատ բարձր գնով, քանի թե մյուս հարևանները։ Տնկիների տակ կարելի է լցնել 4-5 կիլոգրամ, պտղատու ծառերի տակ 10 կիլոգրամ, կանաչիների 1 քառակուսի մետր մակերեսին 1.5-2 կիլոգրամ կենսահումուս։ Կենսահումուսով հողը պարարտացնելու դեպքում գյուղատնտեսական մթերքները կլինեն էկոլոգիապես ամբողջովին մաքուր, խոշոր, հյութալի, վիտամիններով հարուստ և օգտակար առողջության համար։ Կենսահումուսը լավագույն ծնունդն է հողի բերրիության և ձեր բույսերի առողջության համար։